Մեր կյանքն է, որ հիմա պատկերացնում ենք, արդեն այդ 9-ից 6 գրաֆիկից քիչ-քիչ դուրս ենք գալիս։ Աշխատողների 57%-ը նշել էր, որ նախընտրում են ունենալ ավելի ցածր աշխատավարձ, բայց դրան զուգահեռ ունենալ աշխատանքային ճկուն պայմաններ։ Մենք հետազոտություն էինք արել, թե աշխատակիցները ամենաշատը ինչի շուրջ են ուզում ունենան բենեֆիտներ, այսինքն առողջություն, կենցաղ, թե ինչն է, առաջին տեղում երեխաներն էին։ Այսինքն չնայած այն հանգամանքին, որ աշխատողների մի մասը չունի երեխաներ, մարդիկ նախընտրում են ունենան քեշբեքեր, օրինակ վճարովի մանկապարտեզներից, դպրոցներից, այսինքն խնայել գումար այնտեղ, կամ ունենալ դայակների ծառայություն արագացված ու վստահելի տարբերակով, երբ որ իրենք արագ գործ ունեն ու չունեն մարտովոր կպահի այդ պահին իրենց բալիկին։ Այո, երևի շփման մեջ պետք է հասկանանք ինչքանով այդ մարդը բաց, ինչքանով է թիմային, ինչքանով են իր առաջարկած լուծումները, իր խոսակցությունը դեպի թիմային։ Դուք բարի եք, չէ՞։ Մարդն ասել չէ, ես բարի չէ։ Մի քիչ էսա բիզնեսի մասին է պետք է անդադ հիշել, որ ընկերուհիներ չենք հավաքում էլի այդ ընթացքում, այսինքն հստակ մեզ պետք է մարդիկ, ովքեր պետք է բիզնեսին ծառայեցվեն։ Ամենամեծ դժգոհությունը այն է, որ ես այսքան լավ աշխատող եմ եւ ինձ չեն գնահատում։ Ու դա կապ չունի իրականում ինքը լավ աշխատող է, թե վատ աշխատող է, բայց բոլորը համատարած չգնահատված են իրանց։ Եթե լավ է, ես քեզ պիտի հայտնեմ դրա մասին, եթե վատ է, էլի պիտի հայտնեմ դրա մասին։ Այսինքն ոչ մի բան չի թաքցվում, ոչ մի բան դու չկա որ չիմանաս քո մասին։